Դիվահարների մասին։ Հայր, գերգեսացի դիվահարի մեջ ինչքան դևեր էին բնակվում։ Շատ դևեր, գրում է ավետարանը։ Դրա համար դիվահարվածը ասաց, որ իր անունը Լեգիոն է։ Ինչպես դիվահարվածի մեջ կարող են բնակվել բազում դևեր, այնպես էլ հավատացյալի սրտում կարող են բնակվել բոլոր սուրբերը։ Քանի որ Հիսուս Քրիստոսը բնակվում է, սուրբերը առավել ևս կբնակվեն։ Սրանք մեծ խորհուրդներ են։ Մի անգամ, երբ ազնիվ խաչի խուցում էի ապրում, մեկը թակեց դուռը։ Նայեցի պատուհանից և ինչ տեսնեմ։ Մի մարդ, որին հետևում էր դևերի մի ամբողջ խումբ։ Առաջի անգամ էի տեսնում, որ մարդու վրա այդքան դևեր իշխեն։ Այդ մարդը մեդիում էր։ Եկեղեցական աղոթքների բառերի միջը մտցնում էր դևերին կանչող բառեր։ Քրիստոնեական գրքերը խառնում էր մոգության հետ կապված գրքերի հետ, և այդ ամենից հետո դևերը սկսում էին նրա վրա իշխանություն ունենալ։ Շատ տխրեցի, սոսկալի էր։ Որոշ հոգեբուժներ դիվահարվածներին համարում են հոգեկան հիվանդներ, իսկ որոշ կահանաներ հոգեկան հիվանդներին համարում են դիվահարվածներ։ Մինչդեռ հոգեկան հիվանդը օգնություն ստանալու համար պետք է մի տեղ գնա, դիվահարվածը մեկ այլ տեղ։ Հոգեբույժը ինչպես կարող է օգնել դիվահարվածին։ Հայր, դիվահարվածը կարող է հասկանալ, թե ինչ մեղք է գործել, որ դիվահարվել է։ Այո, կարող է հասկանալ։ Բացի այն դեպքից, երբ ուղեղը հիվանդ է։ Այդ պարագայում դիվահարվածին օգնելը շատ դժվար է։ Եթե միայն դիվահարված է, կարող ես ավելի հեշտությամբ համաձայնության գնալ նրա հետ և օգնել։ Սակայն նա պետք է հնազանդություն ցուցաբերի։ Հակառակ դեպքում ինչպես օգնություն կստանա։ Մի անգամ Հունաստանի հարավից մի մարդ էր եկել խուց։ Նա գնացել էր հնդիկների մոտ և դիվահարվել էր։ Հայհոյում էր և բերանը փրփրակալում էր։ Նրա աչքերը լայնացած և վայրի էին։ Նրան ասում էի, մի հայհոյիր, որովհետև այդպես կանչում ես դևերին, սակայն նա չէր լսում։ Եվ մյուս կողմից խնդրում էր, որ իրեն օգնեմ։ Ասում է, օգնի ինձ, միայն դու կարող ես ինձ օգնել։ Ինչպես քեզ օգնեմ, ուզում ես, որ աղոթեմ, որպեսզի Քրիստոսի շնորհով փրկվես, իսկ դու կանչում ես դևերին, գնախոս տվանվիր, թող կարդան դիվահալածության աղոթքներ, հետո արի, որ զրուցենք։ Չեմ գնում։ Ներս արի, որ կանթեղի ձեթից կսեմ ճակատիդ։ Չեմ ուզում։ Հետո գնաց մի քիչ այն կողմ և սկսեց մեկի հետ զրուցել։ Մի պահ, երբ ընկերներից մեկին ասում էի, որ Աստված մեր փրկության համար թույլ է տալիս, որ փորձություններ լինեն, այնտեղից գոռաց. Դու ինչու ես ասում, թե Աստված ճանում է, որ մարդիկ փրկվեն։ Մի հայր ունենք, երկնքում և երկրի վրա, իսկ ավելի վերևում իշխանն է։ Դադարեցրու սատանայական խոսքերը, ասացի և սկսեցի աղոթել, իսկ սա ասում է ինձ. Այժմ ինձ շփոթեցրիր, հեռացիր, ասացի նրան։ Դարձավ կծիկ, հետո հարցրեց. Իսկ դու ինքդ ում հետ ես? Քրիստոսի հետ, ասաց, սուտ ես ասում, Քրիստոսի հետ չես, քանի որ ես եմ Քրիստոսը, իսկ դու ինձ խփում ես։ Սատանան նրան ամեն ինչ գլխի վայր շուռ էր տվել։ Դրանք սատանան է ասում, այո, սատանան։ Սակայն Աստված նրան ուշ տվեց, որ գա մինչև Աթոս։ Հունաստանի հեռավոր ծայրից Աթոս գալը այդ վիճակում մեծ բան է, սակայն չլսեց և ավելի վատացավ։ Եթե հնազանդվեր, կբժշկվեր։ Ունենալով սատանայական հպարտություն, մարդը կարող է դիվահարվել։ Ով շատ հպարտ է, խավարի մեջ է։ Նրա ուղեղը մառախուղով է պատված, կարծես ծխի մեջ լինի, մեծ մեղքեր է գործում և չի հասկանում։ Մեկն ինձ ասաց, ես բոլորին սիրում եմ, Սատանային էլ եմ սիրում, նա չար չէ։ Ասում եմ նրան, ինչ ես խոսում։ Եթե Աստված Սատանայի մինչև վերջ ազատ թողներ, բոլորիս կբսկտեր։ Ո՞վ է Սատանայից բարիք տեսել, որ դու էլ տեսնես։ Սակայն նա այն վիճակի էր հասել, որ օգնելու համար ինչ էլ նրան ասում էր, չէր հասկանում։ Ասում էր, որ իրեն ճնշում ես։ Դա ճնշում է։ Դե հիմա արի ու նրա միջից հանիր այդ միտքը։ Խելագար չէ, քանի որ ուղեղը աշխատում է։ Պետք է հասկանա, որ իր ասածը ուրացություն է, հայհոյություն։ Այդպես կամաց-կամաց հասնում են սատանայապաշտության։
Երբ տեսնես սատանիստների, կզգաս, որ սատանայի իշխանության տակ են։ Իրենց վրա եղող սատանային տեսնում ես։ Դիվային երաժշտություններով խեղճ երեխաներին էլ են ուղղորդում այնտեղ, ուր իրենք են ուզում։ Հասնում են նրան, որ օգնության են կանչում սատանային։ Լսել եմ, որ ծանր ռոք կոչեցյալ երաժշտության որոշ ձայնագրություններ, եթե հակառակ շրջես, կլսես երգեր, որոնց միջոցով դիմում են սատանային։ Նույնիսկ փարաբանում են նրան։ Քեզ եմ գովերգում, սատանա, սոսկալի է։ Հայր, այսինքն հպարտությունը կարող է հասցնել դիվահարության։ Այո, ենթադրենք մեկը մեղանչում է և արդարացնում է իրեն։ Երբ օգնելու համար ուրիշները նրան հանդիմանում են, ասում է, թե անարդարություն են գործում իր հանդեպ։ Հավատում է, որ ինքը նրանցից ավելի լավն է և դատում է նրանց։ Հետո քայլ առ քայլ սկսում է դատել սուրբերին։ Նախ նորագույներին, հետո հներին։ Կասինա հրաշքներ չի գործել։ Ի վերջո հասնում է այնտեղ, որ ասում է. «Աստված ինչու է այս բանը այսպես ստեղծել»։ Երբ մարդը հասնում է այդ աստիճանին, չի խելակարվում, այլ դիվահարվում է։ Խուց էր եկել մի դիվահար իր հոր հետ և ասում էր, թե Աստված է։ Գնացել էր աշխարի մեջ ապրող մի խոստովանահոր մոտ, և նա քանի որ վախեցել էր, թե միգուցե սատանան հարձակվի իր վրա, ասել էր նրան. «Օրհնիր ինձ»։ «Ինչ ասես»։ «Ինչևէ»։ Հետո հորը ասել էր. «Կտեսնես, որ հայր Պայիսիոսներ կընդունի, որ Աստված եմ»։ Իր հոր հետ գրազ է գալիս, իրենց մոտ ունեցած ամբողջ գումարի վրա, որ նրան կընդունեմ որպես Աստված։ Երբ սկսեցի համրիչով աղոթք անել, ցնցվեց։ Գոռաց. «Ինչ ես անում դրանով»։ «Ես գործել եմ բոլոր մեղքերը, արել եմ և այս և այն մեղքը, իմ մեջ սատանային ունեմ և աստվածացել եմ, պետք է ընդունես, որ Աստված եմ»։ «Դու ոչինչ չես արել»։ «Շարունակ դրանով գրմռում ես»։ Հայհոյում էր։ Զայրացա և ասացի. «Չքվիր այդտեղից»։ Նրա մի լավ թափ տվեցի։ Դարձավ վայրի գազան։ Գրպանից հանում էր փողերը, շպրտում հոր դեմքին և ասում. «Վերցրու»։ Պարտվեցի գրազը։ Դիվահարվածները յուրաքանչյուր սրբության հակազդում են։ Հայր, ինչպես կարող է մարդը հասկանալ, որ դիմացինը դիվահար է և ոչ թե հոգեկան հիվանդ։ Դա պարզ և բարեպաշտ բժիշկնել է կարող հասկանալ։ Ովքեր դիվահարված են, երբ մոտենում են որևէ սրբության, ցնցվում են։ Այստեղից հստակ երևում է, որ դիվահար են։ Մի քիչ օրհնված ջուր, եթե նրանց 10 կամ սուրբ մասունքով խաչակնքես, կհակազդեն, որովհետև նրանց միջի դևերը ճնշվում են։ Իսկ եթե հոգեկան հիվանդ են, ընդհանրապես չեն հակազդում։ Իսկ նույնիսկ եթե խաչ ես կրում և մոտենում ես նրանց, անհանգստանում են, խռովում։ Մի անգամ Աթոսում հսկումի ժամանակ վանականներն ինձ ասացին, որ կարծում են, թե այդտեղ գտնվող մի աշխարհիկ մարդ դիվահարված է։ Նստեցի կողքի նստարանին և նրան հպեցի Քրիստոսի խաչապայտի մասունքակիր իմ խաչը։ Ցնցվեց, վերկացավ և մյուս ծայրը գնաց։ Երբ մարդիկ գնացին, մոտեցա նրան։ Նորից նույն կերպ արձագանքեց։ Հասկացա, որ իսկապես դիվահարված է։ Երբեմն ինձ մոտ խուց են բերում մարդկանց և ասում, որ դիվահարված են։ Համոզվելու համար երբեմն վերցնում եմ Սուրբ Արսենի սրբազան մասունքից և թաքցնում ափիս մեջ։ Եվ չնայած երկու ձեռքերիս ափերն էլ փակ է, մարդը, եթե դիվահարված է, վախեցած նայում է այն ձեռքին, որի մեջ սրբազան մասունքն է։ Սակայն եթե դիվահարված չէ, այլ ասենք գլխուղեղի հետ կապված որևէ հիվանդություն ունի, ընդհանրապես չի արձագանքում։ Երբեմն նրանց նաև ջուր եմ տալիս, որի մեջ նախապես սրբազան մասունքից մի կտոր եմ իջեցրել։ Եթե դիվահար են, չեն խմում։ Մի անգամ մի դիվահար երեխայի նախ քաղցրավենիք տվեցի որոտի, որպեսզի շատ ծարավի, և հետո բերեցի այդ ջուրից։ Հենց մի քիչ խմեց, սկսեց բղավել. «Այս ջուրը ինձ այրում է, ի՞նչ է մեջը»։ Ասացի. «Ոչինչ»։ Բղավում էր. «Ի՞նչ է կատարվում ինձ հետ»։ «Այրում է ինձ»։ «Քեզ չի այրում, մեկ ուրիշին է վարում»։
Խաչակնքեցի նրա գլխի վրա եւ նրա ձեռքերն ու ոտքերը սկսեցին ցնցվել։ Սատանան, որ նրա մեջ էր, նրան կծիկի վերածեց։ Հիշում եք այն ուսանողին, որ շատ վաղուց այստեղ էր եկել։ Ինձ ասում էր, դիվահարված եմ, Սատանան ինձ շատ է չարչարում։ Տառապանքի միջով եմ անցնում, որովհետև ինձ ստիպում է, որ զազիր խոսքեր ասեմ։ Հասել եմ հուսահատության եզրին։ Զգում եմ, որ ներսում ինձ ճնշում է և սեղմում մեկ այստեղ, մեկ այնտեղ։ Եվ խեղճը ցույց էր տալիս իր փորը, կուրծքը, թիկունքը, ձեռքերը, քանի որ շատ զգացմունքային էր, որպեսզի նրան չնեղացնեմ և մխիթարեմ, ասացի. Դիվահարված չես, սատանայական մի արտաքին ազդեցություն ես կրում քեզ վրա։ Երբ գնացինք եկեղեցին, եղբայրներին ասացի, որ աղոտ քանեն։ Եվ ես խորանից վերցրեցի Սուրբ Արսենի սրբազան մասունքից մի կտոր, մոտեցրի նրան և հարցրեցի. Որ մասում է Սատանան քեզ ճնշում և տանջում։ Ինչ ես կարծում, որտեղ է գտնվում։ Ցույց տվեց իր թիկունքը։ Ո՞ւր, այստեղ, հարցրեցի և նրա թիկունքին կպցրեցի ձեռքիս ափը, որի մեջ սրբազան մասունքն էր։ Անմիջապես սկսեց ոռնալ։ Այրեցիր ինձ, այրեցիր, չեմ հեռանում, չեմ հեռանում, բղավում էր, հայհոյում։ Այդ ժամանակ սկսեցի մտքիս մեջ ասել. Տեր Հիսուս Քրիստոս, Տեր Հիսուս Քրիստոս, հեռացրու անմաքուր հոգին քո Արարատից։ Եվ սրբազան մասունքով խաչակնքեցի։ Դա տևեց մոտ 20 րոպե։ Հետո Սատանան նրան գալարեց և գետնին գցեց։ Գոռում էր, գլորվում։ Նրա պիջակը ամբողջովին փոշոտվեց։ Նրան բարձրացրեցինք, ամբողջովին սարսռում էր և ջղաձիգ շարժումներ անում։ Որպեսզի կարողանա ոտքի վրա կանգնել, հենվեց սրբապատկերի պատվանդանի։ Նրա ձեռքերը պատվեցին սառը քրտինքով, ինչպես լինում է ցողը խոտերի վրա։ Քիչ հետո Սատանան նրանից դուրս եկավ և խեղճը խաղաղվեց, բժշկվեց և այժմ շատ լավ է։ Դիվահարվածի խոսքերին նշանակություն մի տվեք։ Հայր, մարդը ինչին պետք է ուշադրություն դարձնի, երբ զրուցում է դիվահարի հետ։ Պետք է աղոտ քանի և բարությամբ նրան վերաբերվի։ Հայր, դիվահարները հիշում են, թե ինչ են ասում դիվահարության բռնկումների ժամանակ։ Ոմանք հիշում են, ոմանք չէ։ Չգիտենք, թե Աստված ինչպես է գործում։ Երբեմն թույլ է տալիս, որ հիշեն, որպեսզի խոնարհվեն և զղջան։ Երբ դիվահարված ինչ-որ բան է ուզում, հեշտ չէ հասկանալ, թե որ դեպքում է դա անում Սատանայի ազդեցության տակ և երբ է, որ հենց ինքը մարդն է դրա կարիքը զգում։ Միտեղ հանդիպել է մի դիվահար աղջիկա։ Նա կարդացել էր գրող Կազանձակիին և հավատում էր ինչ-որ պիղծ երևույթների, որն էլ պատճառ էր դարձել, որ դիվահարվի։ Երբ նրա հետ զրուցում էի, հանկարծ նրա մոտ սկսվեց դիվահարության նոպա։ Եվ նա դիվային ձայներ հանեց. «Վարվում եմ, վարվում եմ»։ Նրա տնեցիները նրան բռնեցին, որ խաչակնքեմ։ Հետո ասաց. «Ջուր, ջուր»։ Ասացի նրան ջուր բերեք։ Տնեցիները հակառակվեցին. «Ոչ, ոչ, մեզ մեկն ասել է, որ չանազանդվենք Սատանային»։ Ասացի հիմա խեղճը ծարավ է, ջուր բերեք։ Հասկանում էի, թե երբ էր այրոցը Սատանայից և երբ ծարավից։ Խմեց մոտ 2 բաժակ ջուր, հետո ասաց. Անքան ուժեղ այրոց եմ զգում, որ կարծես շիկացած ածուխ լինի իմ մեջ։ Եթե մեկ դուլ ջուր էլ խմեմ, իմ միջի կրակը չեմ հանգցնի։ Հայր, երբ դիվահարվածը գոռում է, ինչպես ենք հասկանում, թե որ դեպքում է մարդու միջով Սատանան խոսում և որ դեպքում է խոսում հենց ինքը մարդը։ Եթե Սատանան է խոսում, շուրթերը բնականոն կերպով չեն շարժվում, այլ մեխանիկորեն։ Իսկ երբ մարդն է խոսում, բնականոն կերպով են շարժվում։ Երբ դիվահարը գոռում է դիվահալածության աղոթքների ժամանակ, կամ երբ ուրիշները աղոթքում են իր համար, երբեմն հենց այդ մարդն է տանջվում և Սատանային ասում. «Հեռացիր, ինչ ես նստել մեջս»։ Եվ երբեմն էլ Սատանան է հայհոյում կամ մարդուն կամ քահանային, կամ Քրիստոսին, Աստվածածին և Սուրբերին։ Երբեմն ստեր է փչում, երբեմն է ճնշվում է Քրիստոսի անվան ուժից։
Երբեմն դիվահարվածը ինքն է խոսքեր ասում իր կարդացած հոգևոր գրքերից եւ այլն։ Ինչ ասեմ։ Խճճված բաներ են։ Դրա համար, երբ զրուցում ենք դիվահարի հետ, շատ ուրախadir պիտի լինենք։ Նրա խոսքերին չպիտի ուշադրություն դարձնենք։ Օրինակ կարող է ասել. «Այրում ես ինձ»։ Եթե իսկապես նրան այրում ես եւ ասես նրան «Այրում եմ»։ Ուրեմն կրակն անկար։ Եթե նրան չես այրում, բայց քեզ հավատացնում ես, թե այրում ես, կրկնակի կրակ անկար։ Կամ կարող է բղավել, կեղտոտներ, կամ մեկին ասել, «Դու մաքուր ես»։ Եթե նա հավատա դրան, կործանվեց։ Դրա համար Սատանայի հետ փորձարկումներ մի արեք։ Մի դիվահարի տարանք վանք եւ վանահայրը ասաց, որ նրան եկեղեցի տանեն ու աղոտ քանեն։ Այդ վանքում էր գտնվում Լապսակի եպիսկոպոս Սուրբ Պարթենի գանգը։ Սատանան շատ ճնշվեց։ Միաժամանակ վանահայրը մի վանականի հանձնարարեց, որ դիվահալածության աղոտքներ կարդա։ Այդ վանականը արտաքուստ բարեպաշտ էր, սակայն ներքուստ ծածուկ հպարտություն ուներ, պայքարող էր եւ ամեն ինչում օրինավոր։ Հոգևոր խորհուրդներ էր տալիս ուրիշներին, որովհետև նաև ուսյալ էր։ Սակայն նա ոչ ոքից օգնություն չէր ստանում, որովհետև ուրիշները, երբ նրան տեսնում էին մեղ գործելիս, հարգանքից դրթված վարանում էին ասել նրան։ Իր մեջ սուտ զգացողություններ էր զարգացրել, թե ինքը վանքի ամենաառաքինին է։ Չարն այդ օրը առիթը օգտագործեց, որպեսզի չարիք գործի նրա հանդեպ։ Իր մեքենայությունը գործի դրեց, որպեսզի նրա մոտ այն տպավորությունը ստեղծի, թե դիվահարի միջից դև է հեռացնում։ Հենց սկսեց կարդալ դիվահալածության աղոթքները, Սատանան սկսեց գոռալ. «Վարվում եմ, ինչու ես ինձ հեռացնում, անխիղճ»։ Սա կարծեց, թե Սատանան վարվում է իր աղոթքների շնորհիվ։ Մինչդեռ Սատանան նեղվում էր, որովհետև աղոթում էին նաև մնացած վանականները։ Եվ պատասխանեց Սատանային. «Մտի իմ մեջ»։ Այդ խոսքը իսկապես մի դևի ասել էր Սուրբ Պարթենին, սակայն նա սուրբ էր։ Մի անգամ, երբ դևը բղավել էր, վարվում եմ, ուր գնամ, Սուրբը նրան ասել էր մտիրի մեջ, և Սատանան սրբին ասել էր. «Միայն քո անունը ինձ այրում է Պարթենի»։ Եվ հեռացել էր դիվահարից։ Նա էլ ցանկացավ Սուրբ Պարթենի նման անել, բայց դիվահարվեց։ Այդ պահից սկսած Սատանան այլևս իշխանություն էր բանեցնում նրա վրա։ Տարիներ շարունակ տանջվում էր, և ոչ մի տեղում չէր կարողանում հանգստանալ։ Շարունակ պտտվում էր, երբեմն վանքից դուրս, երբեմն աթոսում, ինչ տանջանք էր կրում խեղճ մարդը։ Սատանան նրա մեջ հոգեկան և մարմնական հոգնություն էր առաջացրել, վախի հետ մեկտեղ։ Չնայած, որ լավ քահանա էր, չէր կարողանում պատարակել։ Տեսնում եք, թե Սատանան ինչ է անում։ Հայր, սուրճը կապ ունի դիվահարի հակառակությունների հետ։ Երբ մարդու նյարդային համակարգը խանգարված է, եթե շատ սուրճ խմի, նյարդերը կպրկվեն, և Սատանան կչարաշահի այդ վիճակը։ Այնպես չէ, թե սուրճը սատանայական բան է։ Սատանան դրանով ուղղակի օգտագործում է իր ազդեցությունը նյարդերի վրա, և դիվահարը ավելի շատ է հակառակվում։ Օգնություն դիվահարվածներին։ Հայր, միտեղ գրված է, որ Սատանան բույն է դնում դիվահարի սրտի մեջ, սակայն չի ուզում, որ մարդը դրա մասին իմանա, որպեսզի աղոթքի միջոցով չպատերազմի նրա դեմ, այդպես է։ Այո, որովհետև Սատանան իրավունք ունի և կարող է որոշ ժամանակ դիվահարի մեջ լուր մնալ, մինչդեռ աղոթքի միջոցով կարող է նեղվել, ըմբոստանալ և հեռանալ։ Աղոթքը ծանր զենք է Սատանայի դեմ։ Ինձ մոտ խոց էին բերել մի դիվահար երիտասարդի, ով շարունակ աղոթում էր։ Նրա հայրը վանական էր եղել, սակայն հետո հրաժարվել էր սքեմից, ամուսնացել և երեխան ծնվել էր դիվահարված։ Այդպես էր տնորինել Աստված, որպեսզի երեխան իրենից վարձ ստանա, փրկվի նաև հայրը։
Մի պահ, երբ Սատանան նրան բռնեց, հավի նման շատ բարձր կչկչաց. «Քեզ ինչ պատահեց?» հարցրեցի նրան. Իսկ մտքիս մեջ ասում էի. «Հիսուս Քրիստոսի անունով հեռացիր Աստծո արարածից, անմաքուր հոգի»։ Սատանան գոռաց. «Ես էլ եմ ուզում հեռանալ, որովհետև այս մարդը շարունակ աղոթելով ինձ շատ է չարչարում. Ուզում եմ Պակիստան գնալ, որպեսզի մի քիչ հանգստություն գտնեմ»։ Հայր, եթե երիտասարդը աղոթում էր, Սատանան ինչու չէր հեռանում։ Երևում է, որ երիտասարդը առիթ էր տվել Սատանային, սակայն Սատանան էլ ուներ իրենից գլխավորին, որից հրամաններ էր ստանում։ Հայր, երբ մեկը աղոթում է դիվահարի համար, ինչ պետք է ասի։ Նախ պետք է փառաբանի Աստծուն, ասի. «Շնորհակալ եմ քեզանից, Աստվածին, որ ինձ օգնեցիր, և գտնվում եմ այս վիճակում, մինչդեռ ես էլ կարող էի հայտնվել նրա տեղում և ունենալ ոչ թե 5-6, այլ հազարավոր դևեր. Խնդրում եմ քեզ, օգնի քո ծառային, ով այսքան շատ տանջվում է»։ Այսինքն, նախ պետք է սրտաբուխ աղոթ քանի և հետո շարունակի այսպես աղոթել։ «Տեր Հիսուս Քրիստոս, ողորմիր քո ծառային»։ Երբեմն, երբ մենք աղոթում ենք, պատճառ ենք դառնում, որ դիվահարից Տևը չհեռանա, որովհետև հպարտությամբ ենք աղոթում։ Եթե մի հպարտ միտք ենք ունենում, օրինակ ասում ենք, «Ես իմ աղոթքով կօգնեմ, որ Սատանան հեռանա», անմիջապես խոչընդոտում ենք Աստվածային օգնությանը և օգնում ենք Սատանային, որ մնա։ Դիվահարի համար միշտ աղոթենք հոնարությամբ, ցավով և սիրով։ Հիշում եմ մի դիվահար կնոջ, որի համար հոգի շատ էր ցավում։ Խեղճը զիջել էր Սատանային, մի «այո» էր ասել, և Դևը նրան տարիներ շարունակ սարսափելի տանջում էր, վառում էր նրա մարմինը, իր ամուսնու հետ շրջում էր տարբեր վանքերում, հետը տանելով նաև իրենց 16-ամյա աղջկան։ Ամբողջ գիշերը նստում են եկեղեցում և մասնակցում հսկումին։ Եթե տղամարդ լիներ, նրան ամուր կսեղմեի կրծքիս։ Սատանան շատ է տանջվում, երբ դիվահարին Աստվածային սիրով ամուր սեղմում ես կրծքիդ։ Երբ դիվահարին չզայրացնես և չհակարակվես, այլ ցավ ապրես նրա համար, Սատանան կհեռանա քիչ կամ շատ ժամանակով։ Խոնարությունը ամենաուժեղ շոկն է Սատանայի համար։ Մի վանքում այն ժամանակ, երբ ուխտավորները խոնարհվում են սուրբ մասունքների առջև, հանկարծ մի դիվահարված ցատկեց տեղից և վայրենի ձայնով ասաց վանահորը. «Ստիպողաբար պետք է գնանք»։ Վանահայրը խոնարհությամբ և բարությամբ ասաց նրան. «Ոչ թե ստիպողաբար, այլ ձեր ցանկությամբ»։ Այդ ժամանակ նա բղավեց. «Ես ստիպողաբար կգնամ»։ Եվ հարձակվեց սուրբ մասունքների վրա ու խոնարհվեց։ Սատանան ճնշվեց վանահոր խոնարհությունից։ Դևերը վախենում են դրանից։ Հայր, դիվահարվածները օգնություն ստանում են սուրբերի շնորից, երբ ուխտի են գնում նրանց հիշատակության օրը։ Ավելի լավ է դիվահարները տոների ժամանակ չգնան ուխտի, որովհետև մարդկանց կտրում են աղոթքից, անկարգություններ են անում։ Թող մյուս օրը գնան ուխտի։ Եվ եթե դիվահարի տնեցիները գիտեն, որ այնտեղ մի մարդ կա, որ նրան կարող է օգնել, թող նրան չտանեն տոնակատարության օրը։ Ինչ է, գովաստով պետք է զբաղվենք»։ Հայր, սուրբ հաղորդությունը օգնում է դիվահարվածներին, ովքեր դիվահարված են ծնվել, քանի որ իրենք մեղավոր չեն, հաճախակի սուրբ հաղորդություն ընդունելը ամենաազդեցիկ տեղամիջոցն է։ Նրանք շատ մեծ վարձ ունեն, երբ չեն տրտնջում, մինչև որ Աստծո շնորհի միջոցով ազատագրվեն։ Նրանք մարտիրոսներ են, եթե ամբերում են։ Դրա համար անհրաժեշտ է, որ հաճախ հաղորդվեն։ Բայց նա, որ դիվահարվել է իր անուշադրության պատճառով, պետք է զղջա, խոստովանվի և պայքարի, որպեսզի բժշկվի։ Եվ պետք է հաղորդվի խոստովանահոր թույլտվությամբ։ Եթե առանց զղջալու և առանց խոստովանվելու հաղորդվի, ավելի շատ ձևով կդիվահարվի,
Մի դիվահարվածի երբ տարան հաղորդվելու, թքում էր սուրբ հաղորդության վրա։ Քրիստոս զոհաբերվեց, խոնարհվեց, որպեսզի նրան տա իր մարմինն ու արյունը, իսկ նա թքի սուրբ հաղորդության վրա, սարսափելի է։ Տեսնում եք, որ Սատանան օգնությունը չի ընդունում։ Հայր, կարող ենք տալ նրանց անունները սուրբ պատարագի ժամանակ։ Այո, իհարկե։ Դիվահարվածները շատ են օգնություն ստանում, երբ կահանաները սուրբ պատարագի ժամանակ սրտացավորեն աղոթում են նրանց համար։ Հայր, երբ դիվահարված մեկը սղճացել է, խոստովանվում է և հաղորդվում, սակայն սատանայական ազդեցությունը չի հեռանում, ինչ է կատարվում այդ դեպքում։ Չի հեռանում, որովհետև դեռ չի կայունացել մարդու հոգևոր վիճակը։ Եթե Աստված նրան անմիջապես օգնի և նա ազատագրվի սատանայական այդ ազդեցությունից, անմիջապես կրկին կվերադառնա նախկին վիճակին։ Դրա համար Աստված իր անսահման սիրուց մղված թույլ է տալիս, որ չարը կամաց-կամաց նահանջի։ Այդպես մարդը և վճարում է իր գործած մեղքի համար և կայունացնում իր հոգևոր վիճակը։ Դիվահալածության մասին։ Հայր, այսօր մի դիվահարի բերեցին և խնդրեցին, որ քահանային, ասենք, դիվահալածության աղոթքներ կարդա։ Ինչ պետք է անեինք։ Այս դեպքում ավելի լավ է ասեիք, որ խոստովանահայրը կարգավոր էր։ Եթե Սատանան նրա մեջ է, նշանակում է կամ նա է լուրջ մեղ գործել, կամ նրա ծնողները Սատանային տեղի են տվել, որովհետև մեղքն է Սատանային բերում։ Եթե զղջան և չխոստովանվեն, մեղքը չի հեռանա, հետևաբար չի հեռանա նաև Սատանան։ Կամ գուցե ուրիշ մի պատճառով Աստված թույլ է տվել, որ դիվահարվի։ Հայր, դիվահարները դիվահալածության աղոթքների միջոցով օգնություն ստանում են։ Տարբեր դիվահարներ տարբեր ձևով։ Դիվահալածության աղոթքները օգնում են, երբ կարդացվում են այն դիվահարի վրա, ով Սատանային առիթներ չի տվել և խոստովանությունից բան չի հասկանում, կամ մի մեծահասակի, ով խելքը թռցրել է և չի կարողանում խոստովանվել։ Երբ դիվահարի տրամաբանությունը աշխատում է, պետք է նախ օգնություն ստանա, որպեսզի գտնի, թե ինչ մեղք է գործել և ինչից է դիվահարվել։ Պետք է զղջա, խոստովանվի, և հետո, երբ անհրաժեշտ է, դիվահալածության աղոթքներ կարդան։ Որովհետև միայն մեղքերի թողության աղոթքով է Սատանան կարող է հեռանալ։ Հայր, դիվահալածության աղոթքները մտքում կարդուն են։ Մտքում կարդալն ավելի լավ է։ Գլխավորը այն է, որ դիվահալածության աղոթքները կարդան սրտացավորեն, խոնարհությամբ և ոչ թե հպարտությամբ։ Երբ քահանաները բարձրաձայն և հպարտությամբ ասում են «Հեռացիր», այս խոսքի Սատանան վայրենանում է, կատաղում, կպչում է դիվահարի եսասիրությանը և կարող է նույնիսկ նրան ասել. «Տես, մարդկանց առաջ քեզ ծաղրի առարկա է դարձնում, հարվածիր այս քահանային»։ Եվ դիվահարը սկսում է խփել քահանային։ Այդպես Սատանան չի հեռանում, այլ քահանան է հեռանում իր աղոթակրքով։ Մի անգամ մի քահանա դիվահարին ասում է. «Հրամայում եմ քեզ, անմաքուր հոգի, հեռացիր այս մարդուց»։ «Հենց դրա համար էլ չեմ հեռանում, որովհետև դու ինձ հրամայում ես»։ Ուստի քահանաներին ասում եմ, որ երբ դիվահալածության աղոթքներ են կարդում, երբեք չգոչեն «Հեռացիր, անմաքուր հոգի»։ Որովհետև այդպես կորացողներին ստևերը չեն ենթարկվում։ Նաև անհրաժեշտություն չկա, որ դիվահարվածի բարեկամներ ուրիշների մոտ շեշտեն, որ քահանա են կանչել դիվահալածության աղոթքներ կարդալու համար։ Ավելի լավ է ասեն, որ քահանա եկել է խնդրողական աղոթք կարդալու, իսկ քահանան դիվահալածության աղոթքները թող կարդա ցածր ձայնով, որպեսզի չգրավի որևէ մեկի ուշադրությունը։ Դիվահարվածները մարտիրոսության միջով են անցնում։ Դիվահարվածները շատ են տարապում, որովհետև այդպիսի մարդիկ խոնարհվում են։ Մի անգամ Ստավրոնիկիտա վանքում հանդիպեցի 23 տարեկան մի երիտասարդի, որը դիվահարված էր։ Կաշի և ոսկոր էր դարձել, դուրսը ցուրտ էր, եկեղեցում վառարան էր վառվում,
Իսկ նա հագել էր մի բարակ կարճաթե վերնաշապիկ և նստել էր գավթի հետևում։ Չդիմացա, գնացի և նրա մի բրդի հագուստ տվեցի։ Ասացի նրան, հագիր սա, չես մրսում։ Ասաց, հայր, ինչ մրսել, ես այրվում եմ։ Ահա սա է դժողքը։ Որոշ դիվահարների, ովքեր ի ծնե զգացմունքային են, Սատանան ասում է, որ չեն փրկվի։ Եվ այնպես է անում, որ ինքնասպան լինեն։ Սարսափելի է, կատակ բան չէ։ Մի դիվահարի գիտեի, ու մի ցանկամ քահանաներն էին ձանձրացել։ Գնում էր, որ իր համար դիվահալածության աղոթքներ կարդային, սակայն վռնդում էին։ Հետո Սատանան նրան ասաց նաև իմ մասին. Նրա մոտ էլ մի գնա, նա էլ քեզ չընդունի։ Եվ նրան գցել էր հուսահատության մեջ։ Մեկ ուրիշը, ով առողջացել էր Սուրբ Արսենի շնորհիվ, Սատանան նրան ինչ արեց։ Եկել էր այստեղ, որպեսզի երկրպագի Սուրբ Արսենի մասունքներին, սակայն վանքը փակ էր եղել։ Հանկարծ դրան առջև նրան էր հայտնվել Սատանան Սուրբ Արսենի կերպարանքով և ասել էր. «Էլ այստեղ չգաս, ոչ ես եմ ուզում քեզ տեսնել, ոչ էլ Պայիսիոսը»։ Նրան վռնդել էր, հասկացար, հետո սկսել էր սրբինել ինձ էլ հայհոյել։ «Լավ, ես հայհոյելու բան եմ, բայց Սուրբա»։ Եվ խեղճ մարդը նորից դիվահարվեց, եկավ խուց և բղավեց. «Քեզ ինչ եմ արել, որ չես ցանկանում ինձ տեսնել, ինչու դու էլ ինձ չես օգնում, ուզում ես, որ տանջվեմ»։ Նրան ասացի. «Քեզ վռնդողը Սատանան էր, Սուրբը չէր, Սուրբը չի վռնդում, սակայն չէր լսում, հավատում էր իր խորհուրդներին. Գիտեք, թե ամեն օր խեղճերը ինչ տառապանքի, ինչ մարտիրոսության միջով են անցնում, սակայն շատ դիվահարներ էլ տառապում են, որպեսզի ոմանք խելք հավաքեն, որովհետև երբ տեսնում են, թե դիվահարները որքան են տանջվում, մտահոգվում են, գիտակցության են գալիս և զղջում. Այսինքն, մի կարծեք, թե դիվահարները ավելի շատ մեղքեր ունեն, բայց Աստված է թույլ տալիս, որ դիվահարվեն. Այդ կերպ խայտարակվում են, խոնարհվում, հատուցում են մեղքերի դիմաց և վարձք են ստանում. Բայց դա օգտակար է նաև նրանց համար, ովքեր տեսնում են նրանց տառապանքը. Անշուշտ մեկը կասի, որ կան մարդիկ, որ բազմաթիվ մեղքեր են գործում, սակայն չեն դիվահարվում. Ինչու է այդպես լինում? Երբ մարդը հասել է կատարյալ անզգամությամբ, Սատանայի կողմից հարձակման այլևս չի ենթարկվում, որովհետև Աստված տեսնում է, որ նման հարձակումից մարդը օգուտ չի ստանա։ Պետք է իմանանք, որ Սատանայի կողմից հասցված վիրավորանքը ինչ-որ ձևով Աստծո պարգևն է մեղավոր մարդուն, որպեսզի խոնարհվի, զղջա և փրկվի։